Ձեզանից քանիսն են լսել սինեսթեզիա ֆենոմենի մասին։ Ելնելով ձեռքերի քանակից, ենթադրում եմ, որ քչերը։ Իսկ երբևէ մտածել եք, որ կարող եք տեսնել այն, ինչ ուրիշները չեն կարող։ Կամ ունեցել եք այնպիսի զգացում, որը ձեզ օտար կամ նույնիսկ անբնական է թվացել։ Շնորհավորում եմ։ Ձեզ մոտ հենց նոր ախտորոշվեց սինեսթեզիա։ Մի վախեցեք։ Չնայած որ սինեսթեզիան անբուժելի է, այն վարակիչ չէ եւ բոլորովին անվնաս է։ Իսկ հիմա եկեք բարձենք, թե ինչ է իրենից ներկայացնում այս հազվագյուտ երևույթը։ Հունարենից թարգմանաբար սինեսթեզի նշանակում է միասնական զգացում։ Այն նեյրոլոգիական երևույթ է, որի ընթացքում մեկ զգայական կամ ճանաչողական ռեակցիայի խթանումը հանգեցնում է այլ զգայական կամ ճանաչողական ռեակցիայի։ Բացատրեմ օրինակի վրա։ Սինեսթեզիա ունեցող մարդիկ միրգ ուտելիս կարող են զգալ, թե ինչ սեռի է այն պատկանում, կամ դաշնամուր նվագելիս զգալ նոտաների համը։ Երկուշաբթին եւ երեքշաբթին տվյալ մարդկանց համար տարբեր գույներ ունեն, իսկ փողոցների անունները տարբեր ձայներ են հանում։ Գիտեմ, հասկանալը դժվար է։ Ընդհանրապես սինեսթեզիան գիտնականների կողմից սկսել է ուսումնասիրվել 19-րդ դարից սկսած։ Չնայած դրա, որ գիտական հիշատակումներ նրա մասին գալիս են դեռևս հին Հունաստանից։ Արիստոտելը համարում էր, որ մարդիկ կարող են ունենալ զգայական ընկալումներ առանց տվյալ օբյեկտի առկայության։ Կարճ ասված, զգում ես այն, ինչ իրականում չկա։ Մի հետաքրքիր եւ իրական պատմություն պատմեմ։ Մի աղջիկ, երբ 10 տարեկան էր, իր դասընկերոջ հետ վիճում է խնդրի շուրջ, եւ այդ տղան պատահմամբ ասում է. «Այդ ոնց որ ասեմ, երեքը կապույտ է»։ Աղջիկը զարմացած ասում է. «Բայց երեքը նարնջագույն է»։ Տղայի հարցական հայացքից հետո աղջիկը նրան ոգևորված պատմում է, որ երեքը նարնջագույն է, 6-ի փոքր եղբայրն է, իսկ 6-ը կարմիր է եւ դեղին 5-ի ընկերուհին է։ Կարծում եմ կրահեցիք, որ այդ 10 տարեկան աղջիկը ես էի, եւ այո, ես սինեսթետ եմ, այսինքն մարդ, ով ունի սինեսթեզիա։ Այս իրադարձությունից հետո, չգտնելով համախոհներ դասարանցիներիս միջև, դիմեցի Հայաթի ընկերներիս օգնությանը։ Մի քանի տարօրինակ հայացքից հետո եւ լսելով, որ բավականին վառ երևակայություն ունեմ, հասկացա, որ այստեղ մի բան այն չէ։ Վախեցա։ Սա ընդունեցի ոչ թե որպես յուրահատկություն, այլ որպես արատ։ Խուսափեցի մայրիկիս պատմել, մտածելով, որ կարող է հոգեկան շեղում է։ Անցան տարիներ, եւ YouTube-ում պատահմամբ տեսա մի տեսահոլովակ, որը պատմում էր մարդկանց մասին, ովքեր կարողանում են զգալ թվերի համը, տենում են բառերը գունավորված եւ լսում են գույները։ Դուրս շատ եկավ սինեսթեզիա բառը եւ այստեղ հենց առաջին անգամ լսեցի այն։ Սաղոր կրկնում էի մտքում, որ հանկարծ չմոռանամ։ Սկսեցի ուսումնասիրել եւ հասկացա, որ մարդիկ շատ քիչ բան գիտեն սինեսթեզիայի մասին, եւ նրանք, ովքեր ունեն այս յուրահատկությունը, մտածում են նրա մասին որպես արատ եւ վախենում են բարձրաձայնել։ Իրականում, չնայած դրա, որ սինեսթեզիաները բաժանված են անվանումների եւ դասակարգումների, դա չի նշանակում, որ բոլոր սինեսթետների 5-ը դեղին է, իսկ ֆան կանաչ։ Եվ այո, դուք ճիշտ լսեցիք, ֆան, ու դա այն լավ հոտովոճառը չի, այլ ֆան նոտան է։ Այս տեսակ ասոցիացիաներ կարող են հանգեցնել ձայները, հնչյունները եւ առհասարակ։ Ինչքան զգայարան, այդքան սինեսթեզիայի տարատեսակ համադրություններ։ Եվ պարտադիր չէ, որ այն միավորի ընդամենը երկուսը։ Արձանագրվել է մի դեպք, երբ Սողոմոն Շելեշևսկին ունեցել է անանուն սինեսթեզիայի տեսակ, որը իր մեջ միավորել է շուրջ 5-ը։ Սինեսթետների շարքին են պատկանում հայտնի երաժիշտներ, նկարիչներ, դերասաններ, ինչպիսիք են Քենի Ուեսթը, Ֆարել Ուիլյամսը, Լեդի Գագան, Մերլին Մոնրոն, Վինսենտ Վան Գոգը եւ շատ ուրիշներ։ Նաեւ հետազոտությանս ընթացքում գտա հայտնիների մի մեծ ցուցակ, ում սինեսթետ լինել կամ չլինելը դեռևս հետազոտվում էր։ Նրանցից են Բոբ Դիլանը, Ջիմի Հենդրիքսը, Վիկտոր Հյուգոն, Ֆրիդրիխ Նիցշեն եւ շատ ուրիշներ։ Իսկ հարց առաջացավ, ինչպես են ստուգում։ Մի շարք գիտականներ ստեղծում եւ մշակում են ստանդարտացված թեստեր, որոնք սովորական մարդկանց համար անհասկանալի են, իսկ սինեսթետների համար պարզից էլ պարզ։ Սինեսթետը աշխարհը տեսնում է յուրովի եւ հասկանալու համար, թե ինչ է աշխարհը սինեսթետի համար, գտել է մի բավականին հետաքրքիր թեստ։ Հիմա իմ ետևից խնդրում եմ կրկնել բուբա, բարձր։ Իսկ հիմա կիկի։ Հիշեցիք, բուբա եւ կիկի։ Հիմա ցույց եմ տալիս երկու պատկեր եւ խնդրում եմ բարձր բղավել, թե որի հետ կասոցացնեք տվյալ պատկերը։ Մարդկանց 98%-ը ավելի կլորավուն պատկերը ասոցացնում է բուբայի հետ, իսկ ավելի սուր պատկերը կիկի։
Այս տեսակ թեստը օգնում է մարդկանց հասկանալ, թե ինչ է ասոցիացիան եւ հասկանալ ասոցիացիայի ուժը։ Տեսնել աշխարհը այնպես, ինչպես այն տեսնում է սինեսթետը, եւ դեպքերի 98%-ում գտնելով համախոհներ միմյանց միջև հասկանալ սինեսթետին։ Սինեսթետի համոզմունքներին հակառակը նրան ապացուցելը անհնար է։ Ինչպես դեզանից շատերին չեմ համոզի հիմա որ էս երկիկին, իսկ սա բուման։ Այս տեսակ թեստերը ապացուցում են, որ մարդիկ չեն միավորում ձայները եւ վիզուալ պատկերները կամայականորեն։ Դա ընթացք է, որի գաղտնիքի բացահայտման վրա տարիներ, կամ ավելի ճիշտ է ասել, դարեր շարունակ տանջվել եւ տանջվելու էր մի շարք փայլուն մտածողներ ու գիտնականներ։ Այս թեստն էլ ապացուցում է, որ մենք բոլորս մի քիչ սինեսթետ ենք եւ բարեբախտաբար այս հիվանդությունը դեռևս անբուժելի է։